Angel en gohanalum er tiroçits amen yev aselu tere bari e nra vogormutyuna havitya nra tshmartutyuna azgits michev az haleluya parkester haleluya yekel enk naev hishelu mer bari tiroç gortsere amen bari ban tiroçits a yerknayin horits amen yev shtorakal enk David takavorits vor hokov ltsvats գրել է այս սաղմոսը Տիրոջ հոգին նրան առաջնորդել է եւ սերունդները մենք էլ այդ սերունդներից ենք որ լսում ենք այս սաղմոսի խոսքերը եւ նորոգվում Օրհնիր Տիրոջով իմ անձը եւ բոլոր իմ ներսը նրա սուրբ անունը Օրհնիր Տիրոջով իմ անձը եւ մի մոռացիր նրա բոլոր բարիքները Որ ներում է քո բոլոր մեղքերը, կարող ենք ասել փառքեստեր, այո, նա ներում է մեր բոլոր մեղքերը։ Բժշկում է քո ամեն ցավերը, կարող ես գողանալ։ Այսօր կան ցավեր, որ Տերը կարող է վերառնել։ Թե հոգու, թե անձի, թե ֆիզիկական ցավեր, հավատքով լինենք, ալելույա։ Որ փրկում է քո կյանքը ապականությունից։ Որ պսակում է քեզ շնորհքով եւ ողորմությունով ալելույա կարող ենք ասել Տերը շնորհք է տալիս Տերը ողորմություն է անում ալելույե որ կշտացնում է քո սիրտը բարությունով եւ քո մանկությունը նորոգվում է արծվի պես ալելույա եկեք իրար ասենք այսօր նորոգվելու օր է այսօր նորոգվելու օր է այսօր նորոգվելու օր է նորոգվիր հոգու մեջ աստծո հոգու մեջ թե ֆիզիկապես թե հոգեպես թե մեր անձերը մեր զգացմունքները մեր բանականությունը թող նորոգվի Տիրոջ անունով օրհնիր Տիրոջով իմ անձը ալելույա
Հավիտյան ձեռքեր ենք բարձրացնում դեպի քեզ, շնորհակալություն ենք ասում մեր Աստված, մեր Տեր, միչև այստեղ դու ես մեզ բերել, և այո, չեմ ուզում մոռանալ քո բոլոր բարիքները, Տեր, շնորհակալությունով ենք, և ուզում ենք միչև վերջ քայլել քո հետևից, մեր ձեռքը բռնիր Տեր, և առաջնորդիր մեզ Աստծո Սուրբ Հոգի, Գողության օր է այսօր, շնորհակալության օր է, եկել ենք նաև խոնար սրտերով քեզ երկրպագելու Աստվածս, այո, շնորհակալ ենք, որ քո խոսքը մեզ ուղղություն է տալիս ճիշտ վարվելու, քո կամքը կատարելու համար, և այսօր նաև ունենք զոհաբերություններ ընծաներ քեզ տալու խոնար սրտով երկրպագելու քեզ Տեր, հալելույա, շնորհակալ ենք, փառքես այսօր եկել ենք նաև մեր ձայնը միացնելու այն սուրբ հրեշտակներին, որ ամեն ժամանակ քո գահի շուրջն են, պաշտում ու երկրպագում են քեզ ասելով, սուրբ է, սուրբ է, սուրբ է զորաց Տերը, արժանի է, արժանի է, արժանի է, գողության, փառաբանության, բարձրացնենք մեր ձեռքերը դեպի Տերը, պաշտենք ու երկրպագենք նրան, ասենք այո Տեր, թող ընդունելի լինի իմ պաշտամունքը, ընդունելի լինի մեր պաշտամունքը, մեր երկրպագությունը Տեր, այո ուզում ենք խոնարվել, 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 հալելույա, հալելույա, օ արժան ես, արժան ես, արժան ես Տեր, փառք, փառք, փառք ամենակարողին, հզորին, հալելույա, հալելույա, թող Աստծո կամքն է, որ ամենուրեք գողացող ձեռքեր բարձրանան դեպի Տերը, սուրբ ձեռքեր բարձրանան դեպի Տերը, օ Հիսուս Փրկիչս, շնորհակալ ենք քո սուրբ արյան համար, որ այսօր էլ զորություն ունի մաքրելու, սրբելու, ապաշխարողին, խոնարհվողին, քո կամքը փնտրողին, հալելույա Տեր, մաքրիր ու սրբիր մեզ, և մենք ձյունից սպիտակ կլինենք, արդարներ, որպես կկանգնենք քո առաջ, ով Աստված, փառքես, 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 շնորհակալ ենք Տեր, որ ներվում ենք, շնորհակալ ենք, որ ներում ես, նոր հնարավորություն ես տալիս Տեր, մենք սրտանց ենք քո առաջ, փառքես Աստվածս, հավատում ենք քեզ, հուսացած ենք քեզ, կյանքի Աստված, մոտենում ենք քեզ, այս պաշտամունքի ընթացքում էլ ավելի մոտենում ենք քեզ, շնորհակալ ենք, որ Հիսուս Քրիստոսի արյան շնորհիվ կարող ենք մոտենալ շնորհած գահին, հալելույա, հալելույա, պաշտում եմ քեզ, ով մեծ Աստված, Parahes Umet Zarvan
Yeah.
Հնարավորության համար շնորհակալ եմ այսօրվա համար, որ կանք կենթանի ենք ու քարչև են Տեր, որքան ասենք Սուրբ ես դարձյալ քիչա Տեր, շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ, որ ամեն ժամանակ քո Սուրբերը երկրպագում են քեզ, որովհետև արժան ես ուեցնելու ոչ փառն ու պատիվը Տեր, շնորհակալ ենք, դարձյալ ու դարձյալ քեզ ենք գալիս այս պաշտամունքը այս ընթացքը եւ այս ամենի մեջ միայն թող քո Սուրբ ու պատվական անունը փառավորվի ամեն Քեզ շնորհակալ եմ Տեր շնորհակալ եմ Տեր շնորհակալ եմ փառավորության խմբի համար որ այսպես զորավոր ձևով կանգնացեն շնորհակալ եմ Հովիչ շնորհակալ եմ ձեզանից որ կարողացել եք այսօր գալ տիրոջ առաջ եւ Հատկապես այսօր ուզում եմ շնորհակալություն հայտնեմ իմ Անուշ քրոջը, որովհետև անկեղծ ասած այսօր իմ մարմնից տկարությունից ելնելով ես այստեղ պետք է չլինեի, բայց փառք Տիրոջ Աստծո զավակի համար, որ զանգեց ու ուզում եմ ձեզ մի բան ասել, ես սպառկած էի, բայց կարծես թե պատրաստվում էի այս խոսքը կանգնելու մասին, խոսք, որ կարծես թե մտադիր էի միս անգամ փոխանցել, բայց Անուշ քուրս ասես չիմանալով ասես պետք է կանգնել ու ես հասկացա որ այո հենց այսօր այս քայլը անում եմ եթե ես մարդկանց պետք է խոսեմ կանգնելու մասին ապա ուր է հավատքս որ ես ինքս այդ քայլը չանեմ Փառք Տիրոջ շնորհակալություն Անուշ քուրջ ջան որ դու այսօր զանգեցիր ինձ ու ես այսօր Տիրոջմով այստեղ եմ կանգնած Խոսքը շատ երկար չի լինի, ուզում եմ ձեզ հետ բաժնակից լինել Ղուկաս ավետարանի 5-րդ գլխից, շատ ծանոթ տեղ 17-րդ խոսքից, շատ-շատ անգամ այս խոսքի մասին լսել եք, քարոզներ եք լսել, շատ գեղեցիկ քարոզներ, կարծում եմ դեռ շատ երկար տարիներ առաջ Գրիգոր Աղբես էր այս մասին շատ ավելի մանրամասը միած սիրուն քարոզ է տվել, բայց ես մեկ ուրիշ հատվածի մասին եմ ուզում այստեղ բաժնակից լինել ձեզ հետ, ուստի խնդրում եմ միանաք խոսքը ինձ հետ կիսելով, եւ մեկ օր եղավ, որ ինքը Հիսուսը սովորեցնում էր եւ փարիսիցիները եւ օրենքի վարդապետները նստած էին որ Գալիլեայի ամեն գյուղաքաղաքներից եւ Հրեաստանից Երուսաղեմից հավաքված էին եւ Տիրոջ զորությունը կա նրանց բժշկելու համար եւ ահա մարդիկ մահիճով մի մարդ էին բերում որ անդամնալույց էր եւ ուզում էին նրան նստանել եւ նրա առաջը դնել Եվ երբ որ չգտան թե որտեղով նրան նստանեն, այն ամբոխի պատճառով վեր ելան կտուրը եւ օչորքիցը կախեցին նրան մայթյո մեջտեղը Հիսուսի առաջին։ Եվ նա նրանց հավատքը տեսնելով նրանց ասեց. «Օ մարդ, քո մեղքերը թողված լինեն քեզ»։ Եվ դպիրները եւ փարիսիցիները սկսեցին խորհել եւ ասել. «Սա ով է, որ հայրենիք է խոսում»։ Ով կարող է մեղք թողնել բացի միայն Աստծուն։ Հիսուսն էլ, երբ որ նրանց խորհուրդներն իմացավ եւ պատասխանեց եւ նրանց ասեց. «Ինչ եք խորհում ձեր սրտերում, որն է ավելի հեշտ, ասել մեղքերը թողված լինի քեզ, թե ասել վեր կաց եւ մանեք»։ Բայց որ իմանաք, թե մարդին որդին իշխանություն ունի երկրի վրա մեղքերը թողելու, անդամնալություն ասեց. Քեզ եմ ասում, վեր կաց եւ մահիճը տար եւ գնա քո տունը եւ նա իսկույն նրանց առաջին վեր կացավ, իր վրա առավ այնինչի վրա պառկած էր եւ գնաց իր տունն Աստծուն փառավորելով։
Եվ զարմանքը բռնեց ամենքին, եւ փառք էին տալիս ասուն, եւ ահով լսվեցան, եւ ասում էին, թե նորանշան բաներ տեսանք այսօր. Սիրենել ասեցի, որ այս մասին շատ-շատ կերպերով խոսվել է, բացատրվել, ասել, անգամ սենյակ ինչպես մտան, ինչպես իջացրեցին, բայց ես ասեցի նախապես, որ ուզում եմ մի քանի դրվակների վրա կանգնեմ. Առաջին, որ գրված է այստեղ, սովորեցնում էր, Հիսուսը սովորեցնում էր և գրված է Փարիսիցիները և օրենքի վարդապետները նստած էին այնտեղ, որտեղ որ Հիսուսը սովորեցնում էր, այսինքն այդ տանը ներկա էին նաև այդ ուսուցողական դասընթացին, կարելի ասել, ներկա էին Փարիսիցիները և վարդապետներից շատերը, Գալիլեայից, Հրյաստանից, Երուսաղեմից շատ մարդիկ էին եկել. Ասեմ, սիրելի ժողովուրդ, գրված է, որ բազմության շատության պատճառով այսպես էր, որ ժողովրդայում ընդունված է, որ բնակարանները մեզ չէր, և այդ բնակարանների մեծությունը ընդամենը այնքան էր, որ կարող էին ընդամենը 15 մարդ տեղավորեին, տունը միշտ անում էին երկարությամբ, 6 մետր երկարությամբ, և հաշվարկը ցույց էր տալիս, որ այդ տան մեջ ամենաշատը, որ կարող էին տեղավորվել և հանգիստ նստել 15 մարդ, բայց արի դու տես այնքան լիքն էին, այնքան բազմությունը շատ էր, որ հիվանդի ներս բերել հնարավոր չէր. Ես հետո կուզեմ անդրադառնամ, որ ներս այդպես էլ չկարողացան հիվանդին տանել, գրված է բազմության շատության պատճառով, բայց ուզում եմ ասել, այնտեղ գտնվող մարդիկ հիմնականում կարծեմ այնտեղ տեղավորվել էին Փարիսեցիները, որոնք ոչ թե եկել էին ըստիս, ոչ թե եկել էին, որ սովորեին, թե Հիսուսը ինչ էր ասում, այլ եկել էին, որովհետև իրանց սովորության համաձայն ամեն անգամ, որտեղ Հիսուսը լինում էր, նրանք գնում էին, որպեսզի մի բան բռնեին Հիսուսի վրա և դատապարտեին Հիսուսին, եկել էին, կարծում եմ, այդ բնակարանում, բազմել էին այդտեղ, նստել էին, և նրանց սրտում, կարծում եմ, ամենևին էլ տեղ չկար այս կարեկցանք, չկար այս հիվանդի նկատմամբ, որ ես կարող եմ իմ տեղը զիջել, մենք կարող ենք տեղ բացանել, միայն թե այս մարդը, որին երկար ճանապարհ վերսել բերել հասցրել են, թող օրհնություն կա, թող օծություն կա, թող բժշկություն կա այս մարդու վրա, չէ մենք այսպեսի բան չենք տեսնում. Եվ փառք Տիրոջ այն մարդկանց համար, որոնք այդքան սիրտ ու հոգի ունեին այս հիվանդի նկատմամբ, որոնք գնացին և մինչև վերջ գնացին և երթիկից կախեցին և հիվանդին իջացեցին, ուղեղ գրված է Հիսուսի առջև. Երբ որ կարդացի այս հատվածը, շատ տխրեցի այս մասին մտածելով, որ որքան կարևոր է, որ մարդ սիրտ ունենա դիմացինի հանդեպ. Այո, մի գուցե դու երկար ճանապարհ ես կտրել եկել, բայց սիրտ ունեցի, դիմացինիդ կարեկցանք, նկատմամբ կարեկցանք ունեցի, մի գուցե նրանցի չատենելի են եկել հիվանդության առիթով և ուզում էին իրանք էլ բժշկեին, բայց կարծում եմ այս եղածների մեջ մի գուցե ամենավատագույնը նա էր, որովհետև նրան դրել էին և իրանց ուսերին բռնած կամ ձեռքերով 4 մարդու օգնության բերել էին, կտուրից էլ կախեցին, իջացրեցին։ Ես շատ եմ ուզում, որ մենք հոգևորներս, մենք խնդրենք Տիրոջը, որ Տերը մեր սրտի մեջ այդպիսի սիրտ դնի, կարեկցելու, հասկանալու, դիմացինի համար առաջինը խնդրելու, Տերը մերը կտա, բայց դու պատրաստ ես քեզանից առաջ դիմացինիդ կանգնացի համար այդպիսի հոգատարություն ցույց տալու։ Երկրորդ բանը, որ նկատեցի այստեղ, գրված էր, որ Հիսուսը, երբ որ նայես տեսավ նրանց հավատքը, որ բերել հասցրել էին, ինչու չէ, նաև հավատք ուներ այս մարդը, որ համաձայնվել էր, ինքը վստահ էր, որ տանեն իրանտեղ հասնեն, ինքը բժշկություն կստանա, որովհետև միգուցե, ոչ թե միգուցե լսել էին, որ Հիսուսը շատերին է բժշկում, դա էլ առիթ էր եղել, որ նրանք այդ հավատքի քայլ անային և հիվանդին բերեին, հասնեին այդ տունը։ Բայց արի դու տես, երբ որ այս հիվանդին բերեցին, հասցրեցին, Տերը մի այսպեսի խոսք ասեց, որ գրված է, և Տերը տեսավ նրանց հավատքը, և այս մարդու համար ասեց, ո մարդ, քո մեղքերը թողված լինեն քեզ։ Գիտեք, երկրորդ զարմանալի բանը, հիվանդը եկել է, հիվանդին բերել են, իջացրել են,
ով այ մանուտի ինչ դժվարությունների ցավերի մեջ են անդամալուց էր ինձ ցավերը գրել երբ որ իրան բացացրել են գիտեք տունը քանի որ հնարավոր չէր մտնել բոլորի տան կողքերում կար աստիճաններ որոնք կարող էին բարսանային աստիճաններով կտոր եւ կտորի վրա ինչ որ գործեր անել մարդիկ այն կտորի վրա իրանց եղած հացն էին պահում ամեն տեսակի գործողություններ կարող էին անել կտորի վրա կտորներ էր լինում որ ամուր էին լինում կտորներ էր լինում որ ընդամենը եղեկներով հավաքած էր ուղակի ցեխեր վրա լսված շատ հավանական է սա մի կտոր էր որ հեշտությամբ կարողացան բացեն ինչևից է հարցը կտորը չէ հարցը սա էր Հիսուսը տեսավ եւ ասեց քո մեղքերը ներված են ով մարդ զարմանալի մի հարց գիտեք ես այսպիսի մի բան նաև տեսել եմ Սելովանի ավազանի մոտ պարկացի վանդի մոտ որ ասում է քո մեղքերը ներված է գնա այլևս մեղք մի գործի այսինքն մտածելու բան կա Մեթե Հիսուսը սխալ բան ասեց, իհարկե Հիսուսը չէր կարող սխալ բան ասել, Հիսուսը ճիշտ մեղքին էր խփել։ Այսինքն Հիսուսը այս մարդուն եւ բերողներին եւ հասարակությունը, որ նստած էր այդ սենյակում, ասում էր, որ կա մի վիճակ, որ մեղքը կարող է մարդուն այս վիճակի հասնել, աթամնալույս դարձնել։ Ու ամենակարևոր բանը այսօր, որ ես կարևորություն եմ տալիս, դա մեղքը ներելն է։ Այո, բժշկություններ կլինեն, բայց շատ կարևոր է, որ մեր կյանքում մեղքերը ներվեն։ Եթե մեղքը չներվեր, այդ բժշկությունը ո՞ն էր պետք։ Եթե մարդը մեղավոր էր, պետք է մնար ու մեղավոր պետք է մեռներ, ո՞ն էր պետք այդ բժշկությունը։ Եթե կարող ամարտիկ լինեն, որ ասեն, ցավը տանողն է հասկանում ցավի վիճակը, բայց ուզում եմ ասել ցավից վատ վիճակ կա երբ որ մարդու մեղքերը չի ներվում ու հավիտենական ցավն է նրան սպասում եւ հանկարծ տեսնում ենք այստեղ բացահայտում այս փարիսեցիների դպիրների իրական պատկերը իրական դեմքը բավական էր մի բառ որ նրանք անմիջապես թվան Հիսուսի դեմքին կներեք այս խոսքես համար Ով կարող է ներել, միայն Աստված հայրություն է անում այս մարդը։ Միայն Աստված կարող է մարդու մեղքերը ներել։ Ասեմ, որ հուդաիզմում ընդունված էր, որ միայն Աստված կարող է ներել մարդու մեղքերը, բայց նաև կար այսպիսի մի բան, որ հրեաներից մեծամասնությունը ընդունում էր, որ այն մարդը, որ Աստծուց է, Աստծուն էր ներկայացնում, Աստծու մարդն էր, նա իրավունք ուներ Աստծու անունից բաներ խոսել, որովհետև Աստծուն ներկայացնող մարդը, այսինքն մարգարեն կոնկրետ մարգարե ասեմ, որը ներկայացնում էր Աստուն, նա կարող էր Աստուց բան առնել եւ ասել, ընդ որում կարող էր այդ մարգարեն, որ Աստուն էր ներկայացնում, ասել, որ Աստված ասում է, քո մեղքերը ներված են։ Հիմա Հիսուսը մեղ չի գործել։ Հիսուսը ուդայիզմի այդ օրենքները չի անտեսել, երբ որ ասել է, քո մեղքերը ներված են, բայց նրանք պատրաստ էին անպայման մի բան գտնելու։ Նրանց սիրտը միտքը այնքան ապականված էր, նրանց մտածելակերպը սա էր, միայն գնանք, մի բան գտնենք ու սխալ հանենք։ Այլապես սա մասին չէր գրվի, եթե նրանց նպատակը Հիսուսին սխալ հանելը չլներ, այս մասին չէր գրվի, որ նրանք եկել էին եւ հավաքույթին մասնակցում էին եւ հավաքույթի ժամանակ ապստամբություն բարձրացվեց, որ հայրություն է կատարվում Աստծու դեմ։ Մեղք Սիրելի Աստծո ժողովուրդ, մեղքի մասին շատ կարող ենք խոսել։ Այո, մեղքը երբեմն կարող է մարդկանց բերել եւ հիվանդությունների արդյունք լինել։ Ես չեմ ասում բոլոր մեղքերը, քաղլիցի, բայց հնարավոր է եւ մեղքի արդյունքը բերի հիվանդություններ։ Ուզում եմ բայց մի բան ասել։ Որքան էլ որ այս մարդը մեղքի արդյունքում հիվանդություններ ձեռք բերել, ամեն դեպքում Հավաքը առաստված օգնեց նրան, որ Հիսուսը նրան առաջին ու ամենալավագույն պարգև վարեց այդ րոպեին, ներելով նրա մեղքերը։ Ես ուզում եմ, որ մենք կարողանանք այդտենց հասակ ունենալ, որ մենք էլ կարողանանք ներող սիրտ ունենալ, ինչպես մեր Հիսուսը կարողացավ այդ րոպեին արտահայտել, ինքը իրավունք ուներ կաննել ու ասել, «Օ մարդ, դու մեղավոր ես», ու մարդ ինչ ապականության մեջ ես եղել, նա կարող էր բացատրել այս մարդու սխալները, բայց նա այդ Աստվածը չի։
նա ներող գրող ու բարձրացնող Աստված է։ Նա ոչինչ չասեց, նա ընդամեն ասեց ներված են։ Այսօր մեր կյանքում բոլորս էլ բազում անգամ հասկացել ենք, որ մեր կենթանի Աստված մեր կյանքի բոլոր օրերում գրեթե կարելի է ամեն օր ասել, ամեն օր մեզ ներում է, ու մենք գիտենք, որ նա մեզ ներեց։ Դու կարող ես հիմա քո ներսում ասել, ես գիտեմ, որ իմ Աստված ինձ ներում է, մի վարկյան հետո նորից է ներում, հաջորդ վարկյան հետո նորից է ներելու։ Ասեմ, սիրելի Աստծո ժողովուրդ, այս մարդը գրված է, երբ որ Հիսուսը ասեց նրան, վեր կացավ, վերցեց իր մահիճը գնաց։ Ես այս բառի վրա եմ ուզում շեշտադրում անել, որ գրված է նա վեր կացավ, կանգնեց, ինչի վրա, որ պառկած էր, վերցեց ու գնաց Աստծուն փառք տալով։ Ես ուզում եմ այսօր այս շեշտադրումը անել վեր կենալու հետ կապված։ Սիրելի իմ թանգագին քույրեր, եղբայրներ, ես էլ ձեր նման հաճախակի կարող է հանդիպել, ընկնեմ և հոգևոր հիվանդությունների գրկում, և ֆիզիկական հիվանդությունների գրկում, և ես այսօր ուզում եմ կոչ անել, որ մենք չնայենք ոչ հոգևոր հիվանդություններին, ոչ էլ ֆիզիկական հիվանդություններին, և մեր հավատք իսկապես կիրառենք, որովհետև մեզ վեր կենալու հրաման տալացողը մեր կենթանի Աստվածն է։ Եվ եթե քո Աստվածը կամեցել է, որ դու վեր կենաս, դու համարձակ վեր կամի, դու մի նայ ոչ աջ, ոչ ձախ։ Այսօր Աստծո օգնությամբ ուզում եմ ձեզ ասել, եթե դու ուզում ես կանգնել, դու կարող ես կանգնել, եթե դու ուզում ես ներել, դու կարող ես ներել։ Լսում եք, սիրելի ժողովուրդ, սրտի հարց է, եթե ուզում ես կանգնել, կկանգնես, եթե ուզում ես ներել, ես շատ եմ ուզում այս բառ ուշադրություն դարձնել, եթե ուզում ես ներել, դու կարող ես ներել, դու կարող ես կյանքդ անցկացնել պարկելով, դատելով, սրա նրան մեղադրելով, քո այս իրավիճակին հասնելու մեջ։ Լինում այդպիսի բաներ, և կարծում եմ շատերի մոտ էլ եղել է, որ մեղադրում են և մեղադրում էլ ենք, այ ինքն էր մեղավոր, որ ես այս վիճակի մեջ եմ։ Գիտենք, մենք կարող ենք մեղադրել, բայց եթե Տերը գա, արդյոք դու կարող ես նայես իր աչքերի մեջ ու ասես, հա ինքն էր մեղավոր։ Չեն կարող, որովհետև մենակ բավականատիրոջ մի հայացք ու դու հասկանաս, ոչ էլ դիմացին տա մեղավոր, այլ հենց ես ինքս եմ մեղավոր իմ այսօրվա իրավիճակի համար։ Կարող ես կանգնել, սիրելի Աստծո զավակ, այսօր ոնց որ այս մարդը կանգնել։ Գիտեք, պատկերացրեցի մտքով այս մարդու վիճակը, այս խեղճ անճար հիվանդ մարդուն բերել են սենյակում, ինքնա, մեջտեղում ինքնա, կողքը Հիսուսնա, որը նրան ասում է վեր կաց, մեկ էլ դիմացը բազմաց են, փարեսեցիներն ու դպիրները, ու այսենց աշկերը չռաս նայում են, այս մեղավորը պիտի հելնի քայլի, այս հիվանդոտը պիտի հելնի քայլի, այս անդամնալույսը պետք է հելնի քայլի, ու պատկերացնում եմ այս մարդու վախվորած վիճակը, հիմա դուք պատկերացեք, այս մարդը ինչ էր մտածում, երևի իր սրտում հակադրվել, բայց իր մարմինն ուզում է բժշկվի, ինքը ուզում ազատ լինի այդ հիվանդությունից, բայց հայացներ կան, որոնք խոսում են ու ասում են, դու ես, որ պիտի կանգնես, այդ դու մեղավոր, դու պետք է հելնես ու քայլես։ Հակադրվել էր պետք, ու այս մարդը իր մեջ ուժ գտավ, հելնելու ու կանգնելու ու քայլելու։ Գիտեք, այդտեղ բազմությունը, որ հավաքված էր, երևի մեծ ծամասնությունը կողքից նայողներ էին, նրանք այս մարդուն օգնողներ չէին, եկել էին, նայեին, տեսնեին ինչ է կատարվում, այս Հիսուսը ինչ է անելու այստեղ, շատերը երևի ասում եմ նայողներ էին, ու գիտեք, այս նայողները շատ անգամ մեզ խափում են ու մեզ խանգարում են մեր քայլը անելու համար, քո կողքի կանգնածը, քո կողքի նստածը, քո արևանը, քո բարեկամը, քո ընկերը, որ ընդամենը կողքից նայող, մեկնա շատ ժամանակ ինձ ու քեզ խանգարվում է, որ մենք կարողանանք ճիշտ քայլ անենք, ինքան նեգատիվ բաներ են բերում,
Եմ գիտակցաբար, եւ անգիտակցաբար լսնում քո վրա, որ դու շշկրում ես ու մտածում ես, այսքան հայացների վրա, ես ոչ հիմա համաձակվեմ, հել եմ կանեմ, եթե հանգած բժշկվեմ, վաղ այս փարիսիցիների ձեռքն ընկա, հումհում կուտեն։ Դու ես բժշկվել։ Հիշում եք, որ Սոլովա Միավազանի մարդը բժշկվել էր, ընկել էին հետևից, ասա տեսնեմ, ոնց եղավ, ասա տեսնեմ, հիմա երևի էս խեղմարդն էլ էս պայքարի մեջ էր, ինչ անեմ, Տեր Աստված, ոնց անեմ, այսպես է նաև մեր վիճակները շատերիս։ Ուզում եմ ասեմ, սիրելի Աստծո ժողովուրդ, իմ սիրելի թանկույրեր ու եղբայրներ, անկախ իրավիճակից, թե կողքիդ փարիսեցին, Փարիսեցին ինքը Աստծո անունը կանչող մարդ էր, սիրելի ժողովուրդ, ովքեր դպրոց գնացել են, ովքեր սովորել են, լավ գիտեն, վերնախավ դպիրներն ու փարիսեցիները, իշխանավորները, նրանք Աստծո անուն կանչող կարծես Աստծո հետ առնչվող մարդիկ են, բայց այնքան խստապարանոց սիրտ ու հոգի կար նրանց մեջ, որ նրանք պատրաստ էին բացի իրանց սրբությունը տեսնելուց, որևիցե մեկին ընդունեին։ Նրանք պատրաստ չէին տեսնել, որ Աստված կարող է մի անմեղ, մի անմեղ չէ, թե կուզ մեղա, որ մի այդպես փոքր հասարակ մեկին ներել, կանգնացնել ու բարձրացնել։ Եթե քո շրջապատը լցված են փարիսեցիներով, եթե քո կողքը տեսնում ես մարդիկ, որոնք կարծես այնպես հագուստներ են կրում, սրբության կարծես հագուստներ են կրում, բայց իրականում ամեն բան անում են, որ դու չհելնես ու քո ծառայությունների գլխին չկանգնես, դու չհելնես քո քայլը չանես, դու չհելնես չբժշկվես, դու չհելնես քո ընթացքը, որ Աստված որոշել է քո համար, որ դու շարունակես, դու կարող ես այսօր քո որոշումը կայացնես ու ասես, ես պիտի հելնեմ, ես պիտի կանգնեմ, որովհետև իմ Աստվածն է խոսացել ինձ համար։ Ես ուզում եմ մի բան էլ ասել։ Ճիշտ է արդյոք հակադրվել և դեմ գնալ։ Երբեմն մարդիկ ասում են, որ ճիշտ չի, դու պետք է խոնարհությամբ որոշ բաներ տանել, այո, դու պետք է խոնարհվես, դու պետք է գրես, դու պետք է տանես, դու պետք է ասու առաջ քո սիրտը բացես։ Եթե դու մեղք էլ գործել ես, դու պետք է տիրոջից խնդրես և Տերը քո կյանքում այդ ներողամտությունը բերի, բայց շատ կարևոր է, որ ասում եմ, դու հասկանաս, դու պետք է հասկանաս, քո երկնային հայրը այսօր ինչ է ասում քեզ համար։ Եթե քո երկնային հայրը ասում է, քո մեղքերը ներված են, այսօր քեզ կոչեմ անում, ոտի կանգնես ու ասես, ես քայլում եմ, որովհետև դու ես որոշել, որ ես պիտի քայլեմ, անկախ այն բանից, որ այդ մարդիկ, այդ դիտողները կարող է խոսեն և քո վրա, և քո ընտանիքի վրա, քո ծառայության վրա, քո նստելու վրա, քո կանգնելու վրա կարող են խոսել, դա լինի ընկեր, շրջապատ, հարևան, անհավատ է հավատացյալ, դու կարող ես քո քայլը անես, որովհետև քո վստահությունը նրա վրա է, որովհետև խոսացողը, բարձրացնողը, ներողը և վերջապես բժշկողը ինքն է։ Ոչ մի մարդ մեզ չի բժշկում, մեզ բժշկողն էլ ա մեր Աստված, մեզ կանգնեցնողն էլ ա մեր Աստված։ Այս էր խոսքը, ես ուզում եմ այսօր կոչանել ձեզ բոլորին, եթե այս հավատքը կա, որ Տեր Աստված, այսօր ես, դու տեսնում ես, որ կարողում եմ, այսօր տեսնում ես և ֆիզիկապես տկարեմ, այսօր նաև հոգեպես, հոգևոր կյանքով էլ տկարության մեջ եմ, ու իմ ամբողջ նպատակս, որ քո ձեռքը երկարի իմ կյանքում, և ես ազատ լինեմ, բայց քանի որ մի պայման կա, պայման կա, քո խոսելուց հետո ես իմ քայլը պետք անեմ, ես այսօր ուզում եմ այդ քայլը անեմ, ես այսօր կանգնում եմ քո տված իրավունքով, կանգնում եմ և իմ քայլն եմ անում այդ բոլոր պրոբլեմների լուսման ու հաղթահարման մեջ, և այսօր
այստեղ այս փոքր խոսքից հետո ուզում եմ մենք մեր աղոթքի հրճակումն ուղղենք, կանգնենք ոտքի վրա ու Տիրոջ անունը կանչենք ու ասենք, իմ կենդանի Աստված, քեզանով եմ զորացած, քեզանով եմ կանգնելու, քեզանով եմ քայլելու, քո փառքն այն վրա երևալու, քո ներող սիրտն այն վրա երևալու, եւ մարդիկ տեսնելու են երեկվա անկածը այսօր կանգուն է, որովհետեւ կանգնեցնողն ու բարձրացնողը մեր Հզոր, մեր կենդանի Աստվածն է, ամբողջ փառքը լինի նրան, ամբողջ փառքը լինի նրան, ուզում եմ սրտան ծաղոթենք, ուզում եմ սրտան ծաղոթենք, օ Հիսուս, օ կենդանի Աստված, շնորհակալ եմ Տեր, շնորհակալ եմ իմ Աստված, շնորհակալ եմ Տեր, որ դու սահմաններ կտրեցիր, որ հասար Գալիլեա, այդ մեկ հիվանդին բժշկելու, այդ մեկ կաղին, այդ մեկ անդամալություն ոտի կանգնացնելու համար, շնորհակալ եմ Տեր Աստված, դու ճանապար անցար այդ մեկի համար, դու ճանապար ես անցել նաև մեզանից յուրաքանչյուրի համար, ու հիմա մենք այստեղ կանգնածներս, որ ինչ-որ ձևով վնասված ենք, ինչ-որ ձևով ընկած ենք, ինչ-որ ձևով կանգում ենք, ինչ-որ բան եկել է մեր կյանքում, ու մեր ոտքերը կացես թուլացել են, մեր ձեռքերը թուլացել են, որ մեր ծառայությունները կանգնել է Տեր Աստված, իմ Աստված, որ մեզ չեն հասկանում, որ մեզ չեն ուզում թողնեն, Տեր, մենք դեմ ենք կանգնում ու ասում ենք, Տեր, քո տված իրավունքով ես իմ քայլն եմ անում, քո տված իրավունքով ես կանգնում եմ ու նորից եմ կանգնում, նորից եմ քայլում, որովհետև իմ ոտքերին ուշտվողը դու ես, իմ մարմինը կանգնեցնողը դու ես, Տեր Աստված, իմ հոգևոր կյանքը շտկողը դու ես, Տեր, ինձ բարձունքներ բարձրացնողը դու ես, իմ Աստված, իմ Աստված, իմ հոգևոր ծառայությունները, Տեր Աստված, վերականգնողը դու ես, իմ Հիսուս, քեզ ենք վստահում, քեզ ենք վստահում, քեզ ենք կանչում, ու ասում ենք Տեր Աստված, տեսնելու ենք քո փառքը, տեսնելու ենք քո գործերը, տեսնելու ենք այդ ամեն հրաշքները մեր կյանքում, տեսնելու ենք մեր քույրերիս, տեսնելու ենք այս բանակին կանգնած, այս բանակը հզոր ձևով կանգնած, ներված, հաղթանակած, բարձրացած, զորացած քո անունով Տեր Աստված, Տեր, ես տեսնելու եմ նրանց գրոհելով, կանգնելով, քո նման Տեր Գալիլեաներ գնալով, Տերը նման քո նման ներելով, քո նման բարձրացնելով, Տեր, իմ Աստված, իմ քո սիրտը արտահայտելով, քեզ ցույց տալով, Տեր, շնորհակալ եմ այս բանակի համար, շնորհակալ եմ այս ժողովրդի համար, շնորհակալ եմ այս տան համար, շնորհակալ եմ Տեր Աստված, իմ բոլոր քույրերիս համար, շնորհակալ եմ, որ դու մեզ միասին ես արել, շնորհակալ եմ, որ դու մեզ ես ուտվել, շնորհակալ եմ, որ կան քեզանով կան Տեր, կան ու կան կան Տեր, շնորհակալ եմ Տեր, հզոր Աստվածս, կենդանի հայրս, թող քո փառքը աշու հետ էլ ավելի երևա Աստծո տան մեջ, Աստծո ժողովրդի վրա, Աստծո գործերում, եւ թող Տեր Աստված մեր ապրած կյանքը այսուհետև քո անվանը փառքեր բերի, եւ թող մեզ տեսնողները, այս եկեղեցուն նայողները միայն քեզ տեսնեն ու քո անունը մեծարվի ու փառավորվի, ամեն, ամեն, սիրողները կարող են երգել ու ասել. Սիրում եմ, սիրում եմ, սիրում եմ քեզ Հիսուս, ամեն անգամ ես ում եմ, ինձ համար բարի ես դու, երախտա բարձրտով մեծանում եմ, քո անունը օգնելու, քեզ եմ ամբողջ ծրտով Amen, I'm glad.
Աստծո հոգին բոլորիս հետ լինի, Տերը ձեզ հետ։